Vergen Adi, eu tine tale țireajă, nu? Ce? Cărăgă mi-a te l-ar tărână să șom temă. O bar e șunce mă. Ah, o e tăhă ne-am tăți mi hosă. Ușanițel petares. Ժանը դուրս գնա։ Ես մնամ։ Ժանոյին դուրս տարեք տարեք։ Ես մնում եմ, Լև։ Լավ, մնա, մեծ իմացի, որ քո մնալուց կամ գնալուց ոչ մի բան չի փոխվելու, դուրս եկեք տարեք։ Սպանի մի անգամից հոպար։ Դու հիմա խոսա, իսկ սատկելու ժամը որ գա, ես կես կասեմ։ Ասա ինչի համար ես դա արել։ Էլ մի ստից պաշտպան խաղադրան։ Դու չէիր ուզում, որ խոսա։ Հա, հաչը արա։ Սատկացրել եմ, հա, սպանել եմ, տեղին եմ արել, ճիշտ եմ արել։ Հետո ինչ ես ուզում իմանաս, սատկացնելու մանրամասները, թե… Ինչի համար։ Հոպար, ես քո ազգանումն եմ կրում, ես կդզեր, որ գային ականջի տակ փսփսային ասեին աղբորը տղեն էշագլխի պոզեր աճել, որ քնիկը վրել ֆռումա, ես էլ տղեն չեմ, հոպար, ես թասիբ ունեմ։ Չգնայիր ու լրբի կպնեիր, հայվան։ Աղբերը ստիպեց, լակոտը տել վրես կայֆեր էր բռնում, էն լրբի հետ ֆռալով։ Ես ընդամենը իմ անունն եմ մաքուր պահել, չիմանալով, որ քո լակոտին եմ սատկացրի, հասկանում ես, հոպար։ Դու որ իմ տեղ լինեիր, ինչ կանեիր, նույնը կանեիր, ես չեմ ոչ մանե, որ սատկացրել եմ նրան, չեմ զղջում։